Բարև ձեզ, Վան, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի քանի հարցերի հետ կապված կուզենք լսել ձեր տեսակետը։ Մայիսը մեզ համար հաղթանակների ամիս էր, բայց մենք այսօր բախվել ենք մի իրողության, որ մեզանից խլել են մեր հաղթանակները, և մայիսյան երաթոնը մեզ համար ծանր է այլևս։ Շուշի ազատագրման օրը, Շուշին օկուպացված է այսօր։ Եվս մեկ անգամ հետ հայացք գցելով, մենք ինչ կորցրեցինք այս պատերազմում, քանի որ դուք մասնագիտացված եք, ինչ զինատեսակներ մենք կորցրեցինք, և այսօր ինչ է ձեռք բերել թշնամին, որի հետ Հայաստանի իշխանությունները ամենուր խոսում են այն մասին, որ գնալու են խաղաղության պայմանագիր կնքելու։ Համեցեք։ Շատ շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Տեսեք, դուք շատ կարևորագույն բան ասեցիք։ Ասացիք, ինչ կորցրեց Հայաստանը այս ընթացքում։ Հայաստանի Հանրապետությունը կորցրեց 30 տարի։ 30 տարի։ Դե ուզում եք իմանաք ավելին, քան 30 տարի։ Որտեւ Ղարաբաղյան հակամարտությունը իրականում արտոնտանասնական վիճակից սկսել է ավելի քան 30 տարի։ Կորցրեց տասնյակ հազարավոր իր զավակների, տասնյակ հազարավոր այդ ժողովրդը, այդ պատմությունը կորցրեց տասնյակ հազարավոր զավակների և Սարսափելի դաժան բան է, բայց այսօր ունենք այն իրողությունը, որը փաստում են մասին, որ կորցրեց ոնց մեղմ արտահայտվեմ, ոնց շատ մեղմ արտահայտվեմ, որ ոչ ցավոք չլինի, բայց փաստացի կորցրեց ոնց մեղմ ասեմ, շատ կներեք դաժան բանի համար ես ներողություն եմ խնդրում, բայց անիմաստ կորցրեց, եթե պետք է այսքան ամեն ինչ միջով անցնել ու այսօր չունեն արա ինչ որ ուներ, այդքան զոհեր հայկական կողմը տվեց, իսկ հայկական կողմը 15 հազարավոր զոհեր տվեց։ Առաջի Ղարաբաղյան պատերազմից սկսած, մինչև այսօր, հələ մի հատ իշեք վենա 44 օրյա պատերազմից հետո քանի զոհ ա եղել։ Քանի սահմանային միջադեպեր Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանի Հանրապետության պետական սահմանի, Նախիջևանի ինքնավար հանրապետության, Հայաստանի Հանրապետության սահմանի, առաջի Ղարաբաղյան պատերազմին իշեք քանի խաղ քանի հազարավոր խաղաղ բնակչության մեջ զոհեր, վիրավորներ, անհայտ կորածներ, գերիներ, առաջի Ղարաբաղյան պատերազմից հետո նիշեք քանի հասարակական միջադեպ ա եղել, քանի անգամ են կրակել խաղաղ բնակիչների վրա, քանի անգամ են խաղաղ բնակիչները սահմանահատել, սխալմամբ գերի ընկել, գերեվարվել եւ այլ եւ այլ հոշոտվել, խոշտան եւ այլ եւ այլ, հələ մասշտաբը զոհերի նայեք 11, 12, 13 թվերին արդեն շատ լուրջ էսկալացիա էր, ամենուր սահմանին հետ հետախոզած վերսիոն ներթափանցումներ, ամենուր կրակում էին խոշոր տրամաչափի զինատեսակներից, հայկական կողմը մեծ կորուստներ էր ունենում, մարդկային, նյութատեխնիկական, ինչ ասեմ, չեմ ասում գյուղատնտեսական աշխատանքներ չէին կարում գյուղացին իրականացնել, որտեղ այդ սահմանամերձ բաներում, արոտավայրերում եւ այլ եւ այլ հողամասերում կրակում էին ամբողջ, հələ մի հատ զոհեր չեմ ասում, 16 թվին ապրիլյան քարորյան հայկական կողմ էլի մեծ ունեցավ զոհեր, զգալի չափով, վիրավորներ, ծանր վիրավորներ, ապրիլյան քարոյայից հետո քանի հատ սահմանային միջադեպ ա եղել, քանի ինչ ասեմ, քանի զոհ ա ունեցել հայկական կողմը, դրանից հետո արդեն կարելի ասել 19 թվից նորից սկսվեց լարվածությունը, էլ չեմ ասում արդեն 20 թվին, դե պատկերացրեք ամառը, ունի ամսին Տավուշյան սրացումները, դրանից հետո արդեն 44-րդ պատերազմ, 44-րդ պատերազմի կատաստրոֆիկ կորուստները, նյութատեխնիկական, Հայաստանի Հանրապետությունը 30 տարվա հավաքած, մեծ դժվարությամբ կուտակած, ձերբերած, հավաքած տեխնիկան կորցրեց Հայաստանի Հանրապետությունը 30 տարի կուտակածը, այդքան զոհեր, այդքան սպաներ, ինչքան Հայաստանի Հանրապետությունը իսկ սպա պատրաստելը, դա հեշտ բան չի, այդքան սպաներ կորցրել, այդքան տարածքային կորուստներ եւ այլ եւ այլ եւ այլ։ 44-րդ պատերազմից հետո քանի հատ միջադեպ եղավ, քանի հատ սրացում եղավ, Հայաստանի Հանրապետության տարածքից ինչքան առաջեկան վերցրեցին, սեփականաշնորհեցին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, որը երբեք չէր եղել խորհրդային Ադրբեջանի Հանրապետության կազմում։ Քանի զոհեր եղան, հələ հիշեք, մենակ սեպտեմբեր ամսին, անցյալ տարվա 2022 թվի սեպտեմբեր, քանի զոհ ունեցավ հայկական կողմը, քանի վիրավոր ունեցավ, դրանից առաջ քանի անգամ են կրակել հայկական կողմերի, ինչքան զոհ ունեցավ, դրանից հետո այս վերջերս ընդհանրապես շաբաթներ առաջ էլի կրակոցներ, էլի զոհեր եւ այլ եւ այլ եւ այլն։ Այդ ամբողջ դուք հələ հաշվեք, այդ ինչ կորուստների մասին է խոսքը գնում։ Դուք նայեք, այս ինչ կորուստներ, այս ինչ մարդ, այսքան վերջը հայ ժողովուրդը ցեղասպանություն տեսած ժողովուրդ էր։ Ցեղասպանությունից հետո
խորթային տարիների, խորթային միության տարիներին ինչքան շունչ քաշեց, շունչ քաշեց, հետո երկրաշարժը էլի մեծ կորուստ, այդքան ուրիշ հազարավոր զոհեր, դրանից հետո միանգամից պատերազմ, սկսեց Ղարաբաղյան հակամարտություն, դուք էլ Սումգայիթ եւ այլն, հենց մյա տեսեք, ասենք ցեղասպանություն տեսած ժողովուրդը, այդ ինչ զոհեր տվեց, այդ ինչքան կորուստներ գրեց։ Այդքան կորուստներ գրեցին հանուն նրա, որ այսօր Հայաստան հայկական կողմը ունենա Լեռնային Ղարաբաղ, հայկական կողմը ունենա այն ինչ որ պատկանումը պատմականորեն հայկական հայ ժողովրդին, ինչ որ պատկանումը ոչ գնում է Լեռնային Ղարաբաղի մասին, ինչ են տարածի, որ ասենք պատկանականորեն պատկանում էին հայերին, այդ մի փոքր մասը գոնե հետ բերեին, հանուն դրա էր ամեն ինչն արվում, այսօր ոչ թե չկարեցան պահին ասենք Ղարաբաղը, այսօր սուվերեն Հայաստանի Հանրապետությունից կորցվել են ահռելի տարածքներ, ես խոսում եմ սուվերեն Հայաստանի Հանրապետությունից, հերիք չի Ղարաբաղը չպահեցին, վերջին կներեք են մեխնել բաներ, այդ ԿԱՊ-ի կոնտրոլի պրոպոստնոյ պունկտ, այդ անցակետներ, որ դրեցին Հակարի կամուրջի վրա, դրանից հետո այդ ոնց ասեմ լրի վերջացին, եւ եթե ես չեմ սխալվում, Հայաստանի ցեղ ղեկավար ազգային ժողովում ասեց, մենք պիտի, եթե ես ճիշտ հասկացա, կարող ես սխալ հասկացա, շատ հավանական է, որ ես սխալ հասկացա Հայաստանի ղեկավարի ասած, բայց ես ճիշտ հասկացա, ուրեմն հայկական կողմը վերջնականապես հրաժարվեց Լեռնային Ղարաբաղ, եթե ես ճիշտ հասկացա, արդյոք կարող սխալ հասկացա, դա նշանակում է, որ հայկական կողմը այսքան տարի, այսքան վերջը շրջափակման մեջ գտնվեց Ղարաբաղյան հակամարտության պատճառով, ճիշտ է, ինչքան Հայաստանի Հանրության տնտեսությունը տուժվեց, դրա պատճառով վերջը վատ սոցիալական պայմաններ, դրանից հետո դրա շնորհիվ Հայաստանը 10, ինչ ասեմ, երևի այսքան տարի, 30 տարի մեջ երևի միլիոնավոր հայր, առանցապազանցի 100 հազարավոր, ասենք ասեմ, ինչ ասեմ, միլիոնավոր հայր, ինչ ասեմ, այս 30 տարվա մեջ Հայաստանը լքեցին, ստիպած գնում են աշխատելու, մշտական էին լքում այդ շրջափակման մեջ լինելու պատճառով, այդ շրջափակման մեջ Հայաստանը գտնվում էր հանուն Ղարաբաղի զրկանքների դժվարությունների միջով անցնում էր հանուն նրա, որ մի բան, որը վերջը հայր ինչքան տարածքին կորցրել, ցեղասպանությունից ինչքան տարա, գոնե փուճուր մի բան, գոնե փուճուր մի բանը հետ բերեին, այդ էլ չեղավ, դրան գումարում է, այդ կորցրին այդ ամեն ինչը, այսինքն 30 տարի էս ամբողջ տառապանքը, զոհերը, դուք զոհերի, անհայտ կորածների, գերի ընկածների, ծանր վիրավորների, նաև տեղահանվածների, ոնց ասեմ, հենց մի հատ նայեք Լեռնային Ղարաբաղից ինչքան մարդ է տեղահանվել, դուք զոհերի թիվը նայեք, այդ ամբողջ կորուստները գնաց փաստացի այսօր ստացվեց, որ ոչ հանուն ոչինչի, ինքը ես կոպի դաժան բան եմ ասում, բայց ուզեմ ճիշտ հասկանալ, հանուն ոչինչի պարզ հաջորդը գնում է հանուն Լեռնային Ղարաբաղի, բայց ստացվեց, որ անիմա, ոնց ասեմ, զրո արդյունավետություն, որ մի քիչ ճիշտ միտքս արտահայտեմ, զրո արդյունավետությամբ տվեց այդ ոչ կորուստները, որովհետև հերիք չի տեղը չպահեց Ղարաբաղը, մի հատ էլ հլե սուվերեն Հայաստանից տարածքներ գնացին առելի քանակությամբ, եւ դեռ հլե աստված գիտի Հայաստանի Հանրապետությունը ինչքան տարածքներ դեռ կկորցնի, դուք էլ մի բան մի մոռացեք, ես ձեր մոտ որ 18 թվին ասում էին Նախիջևան ինքնավար Հանրապետության ուղղությամբ առաջ են եկել, այդ 18 թվից սկսվեց Հայաստանի Հանրապետության տարածքների կորցումը, հա, միշտ դիքային տարածությունը բանում, բայց առրելի տարածքներ էին առաջ եկել Ադրբեջանի հայցան զիվածուր 18 թվի համարվանից, ես ձեր մոտ որ ահազանգում ես հրամար էի ասում, դե հիմա դե նայեք հլա այս կորցրած տարածքների չափերը, այդ հլա ես խոսում եմ ֆիզիկական կորցրած, կա ֆիզիկական վերահսկում, որ Ադրբեջանի զինվաճուրը գալիս են, իսկ ամեն դիշքը վերցնում, տարածքը վերցնում, դա ֆիզիկական վերահսկումն է, ֆիզիկական վերահսկումից բացի, որ ինչ ֆիզիկական վերահսկողության տակ իրանց մոտ գտնվող դիրքերը, ասեվ լճից սկսած, իշխանասարով, չգիտեմ, Գորիս կապան ճանապարհ, դա առել տարածքներ են, բայց ֆիզիկական վերահսկումից բացի կա օպերատիվ վերահսկում, դա այն է, որ դու ուղիղ նշանառության տակ ես պահում տարածքներ, դե հենց մի հատ նայեք, այդ ինչ գիգանտ տարածքներ են Ադրբեջանի Հանրապետության Հայաստանությունը այսօր առելի պետական սահման ունեն, դե նայեք իրանց քաղաքական վերահսկողության տակ ինչ տարածքներ անգրում, հələ իրանց օպերատիվ վերահսկողությունը, չեմ բոլոր ստրատեգիական բարձունքները, ինչ ասեմ, սահմանամերձ վեցնելով գալիս են անցած տարի մենակ սեպտեմբեր ամսին, հələ Չերմուկի ուղությամբ քանի ստրատեգիական դիրք վերցրին, հիմա մարդիկ ասեն ստրատեգիական դիրք չկա, կա մարտավարական օպերատիվ, մարտավարական դիրքեր կան,
մարտավարական դիրք է, կան օպերացիոն մարտավարական դիրք, կան ռազմավարական, ստրատեգիական դիրք, որտեղ որ դիրքը վերցու է դիրքի տակով միջպետական ճանապարհ գնում կամ երկի կեսը, այնի կեսի կապող ճանապարհ գնում։ Դա ստրատեգիական դիրք է համար։ Հիմա քանի հատ են ստրատեգիական դիրքեր են վերցրել։ Քանի հատ, ինչ ասեմ, դեռ հենա ես չեմ ուզում դաժան բաներ ասեմ, բայց հենա վտանգ կա, որ հենա եւ դա ինչի չի վերջացել, հենա դեռ պետք է հայկական կողմ պարզումը տալու բան ունի, այսինքն Ղարաբաղից հրաժարվեց երիկչի, դեռ հենա պարզ այսքան առաջ եկան Հայաստան սուվերեն տարածք, որ իրավունքը չունեին, որովհետեւ այդ տարածքները որտեղ առաջին եկա երբեք չեր մտնում խորթային ադրբեջանցյան կազմի մեջ։ Հիմա նայեք, հենա պաստորին հայկական կողմ հենա դա տալու բան ունի, այսինքն երիկչի ոնց ասես բացատրեմ, այդքան կորուստներ 30 տարի հայկական կողմը գրեց, զրո արդյունավետությամբ, այս պահին ունի զրո արդյունավետություն։ Դու այդ կորուստները կարող ես հանուն ինչ-որ բանի, օրինակ իսրայելցի զինծառայողները զոհվում են, իսրայելցի քաղաքացիները զոհվում են, որ իսրայելը շանակի բարգավաճել, իսրայել տարածքներ չկորցնի։ Դրա համար իսրայելը այսօր աշխարհը հզոր երկր է, եկա շատ փոքր երկիր է։ Էլ չեմ ասում տարածաշրջան ամենազոր երկիրն է։ Դա արդյունավետություն է, Իսրայելը կորցնում է քաղաքացիներ, Իսրայելը կորցնում է զինծառայողներ, զինվորներ, բայց Իսրայելը պահպանում է ինչ որ ունի եւ շարունակում է զորանալ, ծաղկել, բարգավաճել։ Հայկական կողմը տվեց զոհեր, չփահեց Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղը։ Դրան գումարում ենք այն առելի տարածքները, որ կորցեցին սուվերեն Հայաստանի Հանրապետությունից, սուվերեն Հայաստանի մասը, եւ դրան գումարում ենք այն, որ հենց դեռ հայկական կողմը տալու բան ունի։ Այսինքն ոչ թե զրո արդյունավետությամբ դուրս եկավ, հայկական կողմը մինուսով դուրս եկավ։ 30 տարի այս ամբողջ զրկանքների միջով անցնես, որոնք ես թվարկեցի այսքան ժամանակ։ Այս ամբողջ զրկանքների միջով անցնես, այս գիգանտ կորուստները գրել, մարդ ցեղասպանություն երկրաշարժ տեսած ժողովրդից, որ համար ինչ ասեմ, հենա դուք հենա այդ ժողովրդից այս կորուստները չափ են այդ կոտոր հոշոտված մասնատու ինչ ասեմ, այսքան տարապանքի, այսքան պատերազմի միջով անցած դու մի հատ էլ դրան գումա աշխարհով մեկ ծրված ժողովրդին այսքան կորուստներ էլ այս Ղարաբաղյան հակամարտության շնորհիվ հայկական կողմն ունեցավ, որ այսօր դուրս գա ոչ թե զրո արդյունավետությամբ, դուրս գա մինուս արդյունավետությամբ։ Զրո արդյունավետությունը կլներ, որ Լեռնային Ղարաբաղը մենակ կորցնեին։ Հայաստան հայկական կողմը Լեռնային Ղարաբաղ կորցրեց, հիմա էլ անցել են Հայաստանի սուվերեն տարածքներ կորցնելու։ Սա երևի հայոց պատմության մեջ այսօր պաստորեն ես մայիսի 10-ին նստած մի քանի տարի առաջ հայկական կողմը տոնում էր այսօրերին հայոց պատմության նորագույն հայոց պատմության խորթային միջան փլուզումից հետո նորագույն Հայաստանի Հանրապետության ամենա երևի ամենաուժեղ ամենապայծառ էջերը ոս գնում առաջի Ղարաբաղյան պատերազմը հարթանակ տոնելու մասին ամենապայծառ ամենաերևի վառ էջերն էին նորագույն հայոց պատմության, որոնք կարային հիմք դնեն, հասկանու եք, լրջագույն հիմք դնեն, ինչ ասեմ, նոր հայոց աշխարհը, նորից հայոց պատմություն կերտելու համար, բայց այսօր մենք նստած մայիսի 10-ին ինչ ենք արձանագրում, որ հայկական կողմը կորցրեց այդ պայծառագույն օրերը, պայծառագույն, եթե որ նայում ես հայկական կողմի դժվարությամբ, հաղթանակին հասավ առաջի Ղարաբաղյան պատերազմը մեծ դժվարությամբ, դրա չդողացին, ոչ չփայփայեցին, չդողացին, այդ կորցրին։ Այսօր ոչ թե զրո արդյունավետություն, մինուսով ենք մենք նայում, որ մայիսի 10-ին նստած դեռ մի քանի տարի առաջ տոնում էին այսօրերը, այն ժողովուրդն է տոնում։ Հայոց պատմության մեջ ինչ ասեմ, այնա պայծառ օրերից է։ Այսօր նստած արձանագրում ենք, որ ոչ թե զրո ունենք, այլ ունենք մինուս։ Այս է իրականությունը, ինչ վերաբերվում է սպառազինության ձեռքբերմանը, տեսեք, հայկական կողմը ես ինչի եմ նշում, որ հայկական կողմը կորցրեց 30 տարվա սպառազինություն ձեռք բերած։ Հայաստանի Հանրապետությունը, հա, ես շատ եմ ասել, որ բալանսը խախտված էր, այո, դա ճիշտ է, ես իմ ելեմ ասում, միշտ էլ է բալանս խախտած ադրբեջանցի օկի, բայց ապա պետք է կարևորագույն բան նշենք։ Անկախ ամեն ինչից, ինչքան էլ բալանսը խախտված էր ադրբեջանը, որովհետև Հայաստանությունը ադրբեջանցին տարբեր քաշենկարգի երկրներ են, եւ նրանց ֆինանսական հնարավորությունները, ֆինանսա-տնտեսական հնարավորությունները եւ են ցանկը երկրների, որից սպառազինություն մեզ նրանց մոտ մի քանի անգամ ավելի շատ է, քան հայկական կողմը։ Բայց անկախ այդ ամեն ինչից Հայաստանի Հանրապետությունը ուներ զինված ուժեր, որը իր քաշից շատ էր, ոնց էս բացատրեմ։ Հայաստանի ուժը թափ այսքան է, եթե պետություն, եթե Հայաստանը փոքր պետություն է, վերջը պատկերացնում եք, շրջափակման մեջ գտնվող պետությունը, դժվար տնտեսություն ունեցող, մեղմ ասած, բարդ վիճակներում գտնվող տնտեսություն ունեցող երկիրը, դա հիմա Հայաստան այս չափի ուներ այսպես զինված ուժեր։
Հա, բալանսը խախտված էր, ադրբեջանցի օգտին էր խախտված, որտեղ նարբիր քաշեն կարգի երկրներին, նրանց սպարը ֆինանսն հնարավորությունը երկրների, մենակ Իսրայելի հետ ու Թուրքիայից այդ ռազմատեխնիկական համագործակցությունը, սա այդ երկու երկրներ ունեն գերեզոր ռազմամարտունաբերություն, սա ադրբեջանցի մեծ օգտներ, բայց հիմա սա մեկ մի կողմ, անկախ այդ ամեն ինչից, անկախ այդ որ հայկական բալանսը խախտված էր ադրբեջանցի օգտին, ասենք ադրբեջան կողմ ավելի առողջ էր, հա, հասկացանք, ընդունում ենք, բայց Հայաստանի Հանրապետությունը կարողացել էր ունիկալ եւ շատ զարմանալի մի բան անել։ Դա օբյեկտիվ եմ ասում։ Ունենալով այսքան հնարավորություն, սպառազինություն ձեռբերելու, այսքան թափ, ասենք ասեմ։ Հայկական կողմ ուներ այսպես զինված ուժեր։ Առանց չափազանցնելու։ Եվ ուներ զինատեսակներ, որոնցից այդ ժամանակ ունեն եւ մենակ Հայաստանի Հանրապետությունը, օրինակ оперативно-тактический ракетный комплекс Девицка 720 Искандер-М. Ну, ոչ թե էքսպորտային տարբերակը Девицка 720 Искандер-Э, որ ունի 280 կմ հեռավորության, այլ կողմը Девицка 720 Искандер-М 500 կմ հեռավորության։ Ես այն ինչի եմ ասում, որովհետև հիմա չեմ արդեն իմաստը չունի տակցում։ Հայկական կողմը ուներ օպերատիվ մարտավարական հրթիռային համակարգեր, համալիրներ ունակ։ Оперативно-тактический ракетный комплекс Девицка 72 Эльбрус СКАД-Б 300 կիլոմետր հեռավորության, тактический ракетный комплекс Девицка 72.1.U, ՕՏԵՌ 21 по классификации ՍՍ 21 Պիսկարապի 120 կիլոմետր հեռավորության։ Ամեն երկրից չի որ այս նմանատիպ զինանոց ունի։ Девицка 58 Սմերջ ռեակտիվ կրակի համազարկային համակարգերը, որը աշխարհում ամենամեծ խոցող մակերես ունեցող վերգետնյա ոչ միջուկային զենքն է համարվում, Девицка 58 Սմերջ։ Այլ չեմ ասում չինական VM-80 ռեակտիվ կրակի համազարկային համակարգերը 272 մմ-ից 80 կմ հեռավորության։ Այն էս Հայաստանի չափին, նույնը էս, ասենք, այդ զինանոցի։ Այլ չեմ ասում շատ հետաքրքիր նմուշներ, ոնց ասեմ դες հակաօդային պաշտպանության ոլորտում նույնակ Հայաստանի համայնությունը ունի այդ զինատեսակներ, որոնց ոնց ասեմ, աշխարհ լավագույններից մեկն է, օրինակ, Զենիթ ռակետն կոմպլեքս ZRK 9317 Buk M2։ Ну, да, Зенит 417 Buk M2E, Зенит ракета 9317E. Իրան ոլորտում լավագույններից մեկը։ Դեռ չեմ ասում, Зенит 431 MKM Tor M2 KM, որ նորագույն Զենիթային կառավարող հրթիռներ, օգ Зенит 431D, որը ոչ թե 15 գաունտ է, կլասիկացնա, որ աշխարհում էլ լավագույններից մեկը, իրա ոլորտում։ Ու էլ չեմ ասում զրահտանկային տեխնիկայից ինչքան բաներ հայկական կողմը կուտակել այս տարիներին։ Հա, ուրիշ բանա, որ դրանք արդիականացված չէին, պետք էր արդիականացնել։ Եվ նրանց քաղաքային կառավարման համակարգը ինչպես եւ ես ասում էի, շատ ազիճիմ ադրբեջանական արդիականացված նորագույն, այդ ամեն ինչ ընդունում ենք, հատկապես գիշերը նրանց մարտական մարտավարական հարցերը կտրուկ նվազեցախ, դերում ենք մի կողմ, անկախ ամեն ինչից, քանակով, գիգանտ մասշտաբի քայլ, ինչ ասեմ, ձերբերումներ վեր հայկական կողմը։ Ես ամեն ինչը չեմ թվարկում, հայկական փողային հրետանին ուներ զգալի ձերբերումներ, շատ տարածաշրջանի մակարդակով հաստատ, ոնց ասեմ, նայ Վրաստանի Հանրապետության զինված ուժերը, ու նայ նույնիսկ այսօրվա պատերազմ պարտված Հայաստանի Հանրապետությունը, եթե ոսեք Վրաստանի Հանրապետության հետ ոդկցեն 100% մի քանի ոսենք հայկական կողմը հիմա էլ կարա ոնց եթե Վրաստանի Հանրապետության հետ օրինակ պատերազմի մեջ մտա Թբիլիսին մի քանի օր կվերցնեն։ Նույնիսկ այսօրը պարտված Հայաստան, այսինքն այնքան է եղել սպառազինություն, որ նույնիսկ այսքան մեծ մասը կորցրել է Հայաստանություն սպառազինության, բայց նույնիսկ այսօր էլի բավականաչափ, ինչ ասեմ, էլի քրակային հզորություն էլի մնացել է Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն Հայաստանը ասա ինչի՞ եմ ասում, իսկ Վրաստանի Հանրապետությունը գիգանտ մասշտաբով զինվող երկիր է, այդ տարածաշրջանի մակարդակով դեր Միխայել Նիկոլոզովիչ Սակաշվիլի տարիներից սկսած առրելի ձերբերումներ ունի, սպառազինության ձերբերում, բայց նույնիսկ Վրաստանի Հանրապետությունը, որ այդքան զինվում էր, ինքը չի կարա այ նույնիսկ այսօրվա պարտված Հայաստանի Հանրապետությանը ոտքսի։ Այսինքն հայկական կողմը կան էլ զինտեխնիկա կուտակել, որ պատերազմի ժամանակ մեծ մասը կորցրեց Հայաստանի Հանրապետությունը, բայց նույնիսկ այսօր ինքը կարա շատ հանգիստ տարածաշրջանում էլի մի Վրաստանի Հանրապետության հետ համապատասխան, որը լավ զինվում է, իսկ վրացական կողմը այսօրվա պարտված Հայաստանի Հանրապետությունը չի կարա, ուրիշ բան ադրբեջանցին նա քաշային կարգի տարբերություն կա։ Ես ինչի՞ եմ ուզում ասեմ, հայկական կողմը կարա իր զինված ուժերը պարտանալ, անկախ
Arga, zgai vor și teriționez, ardea ca n-ați manet capat, parat, nu iva, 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 nu ni scet polor, teriționez, ne-l minus ten te așfe în carnul, aia sta ne ara petițiune, uner zingvat ujer, voroc, ira cașit, averi șat în ceasem, ira hanara voruțiuniț, hanara voruțiuneriț, șat averi șater, în sora să înghete, în sora chertetev cașa în carchi, prânz cam artică, unena germici în cașa în carchi, ce mă sunt gheța în cașa în carchi, germici în cașa în carchi, prânz cam artică, fizica cantă vialneș. Nici cam cașa sa, nici cam prânz artică, nu merge. Avele zor, avele ujela, e valiva, ce? Dima patchera trec, hai asta ne arată pe tune, tetev cașa în carchi. Marzic ne-a prins cam artic. Ne-am bat chiar asta, ca asta ne-a arătat pe tune. Unei mici, cam gheri mici, ca așa în care ar fi prins cam artic, în arabă urțiune. Sportul este prins cam artic, ascanul, ascanul, transmite gigant tarbele urțiune. Și mai asta ne-a arătat pe tune. Până ca și obiectiv, faci arne țielne, nu? Încă zici, mi-a arătat pe geane arătat pe tune. Nu, nu ați finanțat ca mici o snere. Turcia e ara pe țiunea zmeșchinite pe camunat, plus în ieri, în pesa stațfel, vor Israel în man, chiar zor ieri, chiar vor mi-aș hai la ogn, raz marțiunea pe țiunea zmeșchinite, mecă șa gărgărvață, vor pisi zine, rade pe geania, am țiunea, n-am gândit șa e țin, vor să stai dașnu țiunețele în spara zi, țiunea zer, pe lungă, Mihoscov, med gigant, maștabi, Ucraina, e pe level antip care am, anhamar care am tvarchim, mă singă, bahte, n-a spereț, finasnune, e așa ca în viața. Իրան սպառազինությունը վաճառում է, որտեղ շատերին ավելին ասեմ, այսօր Ալիևը հայտարարել է, որ 23 թվականի պետ բյուջեով իրենք ավելացնելու են ռազմատեխնիկական հարցերի կարգավորման ֆինանսավորումը։ Այո, ես ձեր մոտ որ անընդհատ ասում եմ ադրբեջանությունը ընդլայնում է երկրների քանակը, որից սպառազինությունը ա ձեռք բերում, ես դա հենց այնպես չեմ ասում, ադրբեջանությունը այո ընդլայնում է երկրների քանակը, որից սպառազինությունը ա ձեռք բերում։ Նույնիսկ ավելացրել է երկրները, որից առաջ ձեր մոտ շատ եմ ասի, մի հատ եք կրկնեմ։ Եթե օրինակ ունի Ադրբեջանի Հանրապետությունը զինատեսակներ, որոնք չի ունեցել Քարչոսյա պատերազմի ժամանակ։ Մենակ արոբալիստիկ հրթիռներ չի ունեցել։ Հիմա ունի իսրայելական արոբալիստիկ հրթիռներ, որոնք արձակվում են ճակատային կորտանիշներից։ Ադրբեջանի Հանրապետությունը ընդլայնում է համ ռասեփական ռազմաարդյունաբերությունը։ Օրինակ նայեք, ես ինչի եմ ասես, քան ցավով արձանագրում ամեն անգամ ես ձեր մոտ արձանագրում եմ, բայց պատերազմից հետո նորից եմ կրկնում, Ադրբեջանի Հանրապետությունը շարունակեց զինվել։ Զարգացրեց ռազմաարդյունաբերությունը։ Հայաստանի Հանրապետությունը, ասենք, եթե հիշում եք, արաբական երկրներից մեկում բաներ, չէ՞, ցուցադրություն էր գնում սպառազինությունների, ամեն որ երկրին ինչ ուներ, մի խոսքով սպառազինության, վիստավկա առուժին, ծուսադրություններ, ով որ երկին ինչ ձերբերում ունի, Հայաստանի Հանրապետություն տարել էր, տրել բաներ, լուսանկարներ, մյուս երկրներ նմուշներ էին տարել, դրել, Ադրբեջանությունը իր հրազդական զինատեսակներ էր տարել, դրել, իր ականանետերներ տարել, դրել, ձերքի հակատանկային նռնականետերներ տարել, դրել, հակահետևակային տարբեր տիպի նռնականետերներ տարել, դրել, հակատանկային նռնականետերներ տարել, դրել, սեփական արտադրության, խոշոր տրամաչափի դիպուկար հրացաններն էին տարել դրել, տարբեր տրամաչափի դիպուկար հրացաններ, գնդացիչներն էին տարել դրել, որոնց մեջ ընդ որ մեր տակի նմուշներ կային, հատուկ նշանակության զորքերը, ադրբեջանական արտադրության, տարել էին դրել, ցուցադրել։ Հայաստանի Հանրապետությունը ցուցադրեց, ինչ ասեմ, լուսանկարներ, դա տենց բան ես չգիտեմ, եղել է թե չէ, լուսանկարներ ցուցադրում են, եթե ասենք, կործանիչների կամ չգիտեմ սուզանավերի, ռազմանավերի ինչ որ արտադրանքներից որ էքսպորտես համ, հա, նա չես կարա տանես տաղավարում այդ ինչ ասեմ կործանիչները տանես դնես կամ ռազմանավեր սուզանավեր նկարին ես, բայց որ հրաձգային զինատեսակների նկարները տանեն դեն, դες բան չի եղել։ Եվ այսօր ես ցավով եմ արձանագրում, բայց բան չի փոխվել։ Ադրբեջանցունը Սպայն ընդլայնում է իր ռազմաարդյունաբերությունը։ Հենց հիմա պատրաստում են շարարկման հանձնեն գործարան, որը հավաքելու է Bayraktar TB2 հետախուզահանության անդորիչ թռչող սարքեր։ Նաև նա նոր մոդիֆիկացիա Bayraktar TB2 S։ S-ը չեն էլ ունեցել։ Քարշոսյա ժամանակ պատերազմի ժամանակ օգտագործել են մենակ օպերատիվ տակտիկի սեդնի վիսոտնե ռազմետեվեզնդար միսնոտացիոն ապարատ Bayraktar TB2։ Բայց հիմա նաև պատրաստում են արտադրեն Bayraktar TB2 S, որը արբանյակային կառավարող համակարգ ունի, որը ավելի բարձր մակարդակ արդ պատրաստում են արտադրեն, առաջ ձերք էին բերում Թուրքիայի Հանրապետությունից, հիմա պատրաստում են արտադրեն։ Ինչ չեմ ասում, իսրայելական տարբեր հետախուզական, ոնց որ
тактически разведывательные беспилотные аппараты, оперативно-тактические, стратегические беспилотные аппараты, разведывательные патрасуэн артадрель. Эл чем асун иранц размартинаверитян нмушнере, ворош нмушнер Канада ет хаматех, артадрель уйна Канада ет, Азербайджан чун уни зинтехникай хаматех артадрель. Ворош кучум аскан, Азербайджан Кенада аскан. Кучум аскан да хабавма, пацумасет, Азербайджан Кенада аскан, ка аскан хурон, аскан сенчери. Եթե հիշում եք Ադրբեջան այդ զրապատ մեքենաներին, մեկը ներքին զորքերի համար, ասենք ոստիկանության ստորաբաժանումներ, մյուսը զինված ուժերի համար, օրինակ ադրբեջանցի նախագահը, որ տիկնոջ հետ գնացել են, եթե չեմ սխալվում, Զանգելան են գնացել կամ Կուբատլան, կամ Զանգելան են գնացել, եթե հիշում եք ինքնին վարում էր այդ զրապատ մեքենա, այդ հենց այդ ասկան սենչրին է, զրապատ, որը լիցենզիայով, որը համատեղ Կանադայի հետ արտադրվում է Ադրբեջանի Հանրապետությունում, կամ Մրաբ Մարադյոր աշխարհի լավագույն իր դասում ինքը լավագույն զրապատ ամենագնացներից մեկն է ոչմա մրապ մարադյոր մրապ կոչվում է մրապ դա հապավում որ անգլերենից միրա բացվում է ասենց եթե հայերեն թարգմանենք ական բանը հրաձգային զինատեսակներից պաշտպանվող ական հակատանկային ականներից պաշտպանվող զրապատ մեքենաների դաս ասենց ասած օրինակ ամերիկյան լեգենդար խանվին i-mobility multi-purpose wheeled vehicle խանվին խամեր H1-ի ռազմական տարբերակ այ պատկերացրեք նույն դասի մեքենաներ են բայց ադրբեջանական կողմ սեփական երկում հավաքում է կարելի ասել արտադրում է կասել հավաքում է UR Յուժնաաֆրիկանսկայ ռեսպուբլիկայից ստացած լիցենզիայով թույլ տվությամբ հավաքում արտադրում է մրապ բանը մարադյորը խամերի տիպի բայց ռազմական խամեր է կա խամեր H1 քաղաքացիական տարբերակ կա խամբի high mobility multi-purpose wheeled vehicle այն նրա տարբեր մոդիֆիկացիա մի խոսքով այ դրա ռազմական խամերի բան տարբերակն է ավելի հզոր ավելի ժամանակակից ավելի բազմաֆունկցիոնալ տարբերակ հիմա այդ ամենագնացները արտադրում է UR-ը Հյուսնաաֆրիկանսկայ ռեսպուբլիկա որը լիցենզիա ստացել ադրբեջանյան ընկերությունը եւ արտադրում են ադրբեջանյան ընկերությունը եւ կիրառվել է էֆեկտիվ վերջի քաղաքական քարաշոսրա պատրիազմի ժամանակ եւ դես դիպ դեպքեր գիտեմ երբ որ օրինակ Զանգելանի Կուբատլի մարտական գործողությունների ժամանակ ադրբեջանական կողմ ունեցավ քիչ կորուստներ, որովհետև թե հրաձիգ տարբեր օրինակ զասադաների ժամանակ որ հայկական հետախոսը դիվերսիոն ստորաբաժանումներն էին, հատուկ շահագործական զորքերն էին զասադաների կազմակերպում ադրբեջանական կողմի համար, թե զասադաների ժամանակ ասենք հրաձիգային կրակից պաշտպանվում էին, թե ականանետերի տարբեր ասենք իրաշե պայթուցիկների ճանապարհին պայթում էին ադրբեջանական կողմի առաջ խաղացումը կասեցնելով հայկական կողմի հետ ամջի գործի ընդունում, ադրբեջանական կողմը անձնակազմը ունեցավ զգալի քիչ կորուստներ այս մեքենաների շնորհիվ, հիմա սա ադրբեջանցում ադրբեջանցում կարում նույն ուշ տարբերակ մրապ մատադոր մի քիչ ավելի երկար տարբերակը մարադյորին, որքոշը մրապ մատադոր, որը կրկին յուժը բանում է արտադրում UR Յուժնաաֆրիկանսկա ռեսպուբլիկա, որը լիցենզիան արտելի ստացել ադրբեջանցունը մրապ my resistant ambush protected, եթե բացիկ էլ հապավումը, եթե ամենագնասել էլի արտադրում ադրբեջանցուն հավաքումը լիցենզիայով. Ել չեմ ասում ունեն սեփական արտադրություն, ինչպես Gyurze 2 տիպի զրապատ մեքենաներն են ադրբեջանական արտադրության։ Ել չեմ ասում ունեն սեփական լրիվ սեփական արտադրության, եթե օրինակ Gyurze-ն ու Gyurze 2-ի հիմք Toyota Hilux-ն անցած, դրա հիմա վրա են ստեղծել ադրբեջանական կողմը արտադրում։ Հիմա արդեն ադրբեջանական կողմն արտադրում է սեփական արտադրության Tufan տիպի զրապատ ամենագնացները, Tufan տիպի Ել չեմ ասում շատ եղած պարազինություն են արդիականացնում, եթե առաջ իսրայելի ուժերով, հիմա արդեն սեփական ուժերով։ Ել չեմ ասում կապի համակարգի տարբեր ռադիոլոկացիոն կայաններին արտադրում լիցենզիայով Թուրքիայից ստացած հրաձգային զինատեսակների մի առրելի արտադրություններ, ել չեմ ասում Կանադայի ձեռքին բերել Տիտան-1, Տիտան-2 տիպի զրապատ ամենագնացները, Ֆրանսիայի ձեռքին բերել 120 մմ-անոց ականանետեր MO-120 ZT-61 Իտալիայի ձերքեմ բերել M346 Master TP ուսումնավարժական մարտական ինքնաթիռները, որոնք աշխարհի լավագույններից են ես դասում։ Ել չեմ ասում Պակիստանից են սպառազինություն ձեռք բերում եւ պատրաստում են Պակիստանից կորզանիշներ ստանան, ու կոչվում Pak JF-17 Standard Block 3, Pak կոչվում Pakistan Aeronautical Complex, Pak JF-17 Standard Block 3, Joint Fighter 17 Standard Block 3, Pak JF-17 Standard Block 3, որոնք JF-17 Standard Block 2-ի նորագույն տարբերակն է արդեն։
Լրիվ, շատ ավելի ընդլայնված հնարավորություններով։ Այս գործանիշներն է պատրաստում Պակիստանի ստանը։ Թուրքիայից դա առանձին եթերապետ, որ ես նստեմ թվարկեմ Թուրքիայից ինչեր են առնում։ Ժամանակ կլինի, կթվարկեմ Թուրքիայից են մեծ քանակությամբ սպառազինություն ձեռք բերում, Իսրայելից են գիգանտ մասշտաբից սպառազինություն ձեռք բերում, որ նմուշներ, որոնց չի եղել։ Զենքերը, զինատեսակները, որ իրենք ձեռք են բերում, ինչ վիճակի արդյոք իրենք, քանի որ դուք հետևում եք նաև թե սահմաններն իրենք ինչպես են դիրքավորվում, արդյոք դրանք բերված են առաջին պատրաստվածության և ի վերջո այս փուլում պատերազմի նոր վտանգ կա, թե ոչ, ավերին ասում են, սպասենք իրականում Հայաստանի դեմ, անգամ ավելի շուտ Հայաստանի դեմ, քան Արցախի, համեցեք։ Տեսեք, այդ ինչ որ թվարկում եմ, ես հավատացեք չեմ էլ հասցնում թվարկեմ, որտեվ հավատացեք մի քանի օր պետք է որ նստես թվարկես ինչ են առել, արտադրել եւ այլ ձեր։ Ամեն ինչը կուտակում են սահմանին եւ կուտակում են մշտական սարքել են, ինչ ասեմ, սահմանին կուտակում են, սարքել են այդ զորքերի սպառազինության համար, որոնք պարտավոր են 44-ը պատրիարքը հետ քաշել։ Կրկնում եմ, 44-ը պատրիարքից հետո պարտավորվում էին այդ սպառազինություն, դե երկու կողմը պարտավորվում էին, հայկական կողմնալից, ադրբեջանական կողմը ոչ, պետք էր հետ քաշել, որոշ բաներ հետ քաշեցին, ուժեր, եւ պարտավորվում էին սահմանին չմոտեցնել, որպեսզի էսկալացիայից զերծ մնան, բայց ոչ մի պայմանավորվածություն չպայեցին, շարունակեցին մի որոշ ժամանակ հետո, կրկին այդ գիգահարելի ուժեր սկսեցին մշտական տեղակայման վարել, թիկունքից ուղարկել սահման մշտական տեղակայման հիմունքների վրա։ Իհարկե, հիշեք, ես ինչ էի ձեր մոտ միշտ ասում, միջև 44-ը պատերազմ, ասում եմ, անդադար են զորավարությունները ադրբեջանցիներին, գայսի ասում եմ, զորավարությունները ու սահմանի զորք են կուտակում։ Այս վաղ մի հատ խորամանկ տակտիկա իրեն դրել ադրբեջանցիները, ռազմավարություն, մարտավարություն, այդ կրակադաշտերը, պոլիգոնները, որտեղ այդ զորավարությունը իրականացնում են, մտրում են սահմանի մոտ։ Բերում են զորավարությունը իրականացնում, բայց մենք զորավարությունը իրականացնելը ավարտենք զորք կուտակում։ Հետո զորքը թողում են, հետ չեր գնում։ Եվ այտենց կուտակվեց այնքան ուժեր, որ արդեն 44-ը պատերժան քպեցին։ Հիմա նույն բանն են անում, բայց արդեն ածահայտ։ Չեն էլ ասում, այն վաղ քողարկում էին, որ ասենք, եթե դու հերթապահ ուժերը ոչ ոք պատերազմ չի սկսում։ Այսինքն սահմանը հերթապահ ուժերը, որ սովակա սահմանը ուժը, որ ցավ պատերազմ չի սկսում, դու պիտի քիքունքից ինչ զինանոց ունես, զորք կուտակես ավ որ պատերազմ սկսես։ Ադրբեջանցիությունը արեց դա 44-օրյա պատերազմ ժամանակ, բայց խորամանկորեն։ Զորավարությունը կանցկացնում այդ պոլիգոնները, այդ կրակադաշտերը սահմանի մոտ։ Գայսը զորավարությունը կանցնում զորքը թողում։ Եվ այդպես կուտակեցի գիգանտ ուժերը, արդեն պատերազմ սկսեցին։ Հիմա նույն բանն են անում, բայց արդեն չեն ասում զորավարության համար, ուղղակի ուզում են կուտակում են վերջի։ Մանավանդ աշխարհային վիճակում, որի ավաչակի աչքի չի գալ ինչ են անում։ Կուտակում են մեծ քանակությամբ ուժեր։ Մշտական արդեն տեսեք։ Լեռնային Ղարաբաղից սկսած այն տարածքները, որ անցել Ադրբեջանցունը, Զանգելան, Ուբատլի, Քելբաջար, ամբողջությամբ, այլ չեմ ասում Շուշիում, այլ չեմ ասում Հադրութում, կուտակել են գիգանտ ուժեր։ Ամբողջությամբ, ամեն ինչ ասեմ, ամեն ամիս մի հատ նոր զորամաս են բացում։ Տեղակայել են հարվածային սպառազինություն, զինտեխնիկա, հարվածային ուժեր։ Ես նրանք ամ թվարկեմ, բայց իր եթերաժը ուղղակի չի լինի։ Դրա համար առանց խորանալու ինչ են, դեռ ընդհանեն տիպը նշեմ զինատեսակներ ու զորքեր, որ հասկանք ինչի վաս խոսքնում։ Հրանոթային հրթիռարանության հիմնական մարտական տանկեր են տեղակայել, ընդ որում մի զգալի մասն հայկական կողմից կիբաներած, ապար որպես վերսած Կաչիցի տրափի և Զատրափի ու Արմիանսկի ստրանի։ Սեփական դե Իրան զինտեխնիկաներ հետ է։ Հրանոթային հրթիռարանության հիմնական մարտական տանկեր, հետևակի մարտական մեքենաներ, ինքնաշարժ հրետանային կայաններ, փողային հրետանին, ինքնաշարժ հրետանային կայաններ, քարշակվող փողային հրետանի, քարշակվող հաուբիս ընդանոթներ, ընդանոթներ, հաուբիսներ, հաուբիս ընդանոթներ, քարշակվող ուքսիրում աստվոլն արտիլերիա։ Դե ականանետերի մասին նույնիսկ ընդեղ նմուշներ կա, որ իսրայելական թվային ականանետեր, թվային կառավարման համակարգով, ռեակտիվ համազարգային, ռեակտիվ կրակի համազարգային համակարգերը, թուրքական արտադրության, ադրբեջանական արտադրության, իսրայելական, ռուսական, նույնիսկ բելարուսական, պակիստանական արտադրության, խորվատական արտադրության, ադրբեջանական արտադրության, ասես չէ, թուրքական արտադրության, սաղ կուտակել են սահմանին, չեխական արտադրության էլ նույնիսկ կա։ Եթե ես մենակ Ղարաբաղի մասն եմ խոսում, ես կարամ իքշ ավելի մանրամասնորին ասեմ, բայց եթերաժամ չգիտի։ Երևի որոշ տեսակներ նշեմ, որպեսի հասկանալի լինի ինչ ուժեր են, որտեղ երբ որ ասենց մագերեսային եմ ասում, երևի շարքային հերոսանություն, երևի չեմ պատկերացնում ինչի մասին է խոսքը գնում, բայց միջև բուն ասելի 20-ստել ասեմ, որ հիմա նշանակետը դա Լեռնային Ղարաբաղը չի, հիմա նշանակետը, նպատակը դա Տիրախը, Հայաստանի Հանրապետությունն է։
պատկերացնում եք, չէ՞։ Եվ հիմա կասեմ ինչին է ձորքերի կուտակել։ Տեղակայել են, ես հիմա մենհալ եմ մենակ գնալ։ Եվ ավելին ասում են իրականում, ինչքան հիմա կենտրոնանում ենք Սյունիքի վրա, անգամ Սյունիքն էլ չի, Սևանն է իրականում, որովհետև ջրային պաշարների լրջագույն հարցում են լուծելու։ Այո, այո, եւ շատ չխորանա, ես աշխատում եմ տեղանքների անուններ չտամ, բա որ շարքային բնակիչների մոտ հանկարծ խոճապ չլինի, դրա համար միշտ զերծ եմ մնում կոնկրետ տեղանքներ նշելուց, բայց դուք ինքներդ ասացիք, որ դա այո, ունեմ այդպես նպատակ։ Ես ձեր մոտ շատ եմ ասել, որ հիմա պատմությունը կերտվում։ Ինչ փոկեցին հայկական կողմից, այդ փոկեցին մտնելու է պատմության դասագրքերի եւ քարտեզների մեջ։ Հիմա ես մենակ Ղարաբաղի մասին եմ խոսում։ Այս նույն ուժերից կուտակել է նաև Նախիջևանի գրավարը։ Եկեք հիմա խոսենք Հայաստանի մասին, կոնկրետ Հայաստանի ինչ վտանգներ է սպառնում, որովհետև ամեն դեպքում կա մի զանգված, որը ասում է, չէ, դե Ղարաբաղի հետ մենք գործ չունենք։ Հասկանանք հա Հայաստանի եւ հայաստանցիներին ինչ է սպառնում, սա էլ ասեք եւ երևի ամփոփենք դրանով մեր զրույցը, համեցեք։ Հիմա տեսեք, ես որ ասում եմ Ղարաբաղում կուտակել են, չեն կուտակել Ղարաբաղը վերցնել, Ղարաբաղը փաստացի վերցրել են։ Կուտակել են, որ Սյունիքին խփեն երկու կողմից։ Հիմա այն ուժերը, որ պիտի թվարկեն, կուտակել են Զանգելանում, Կուբատին, Քելբաջարում, այսինքն պատկերացրեք Սյունիքից միջև, ինչ ասեմ, Գորիս, Կապան, Ջերմուկ, սա պատկերացրեք սեղմել են։ Նույնից էս սա մի կողմից, մյուս կողմից Նախիջևանի քիավար հարաբերական ուղղությամբ են զորքերը կուտակել Սյունիքը սեղմել երկու կողմից։ Այն զինատեսակները, հիմա ես թվարկեմ ինչ ուժեր են կուտակել։ Դուք տեսեք իրավիճակի լրջության, ես չեմ ասում վախացնելու համար։ Ուղղակի պարտավոր եմ օբյեկտիվ նշեմ ստեղծված իրավիճակը։ Հենց հիմա երկու կողմից, թե Նախիջևանի քաղաքացիությամբ, թե Լեռնային Ղարաբաղում կուտակել են, որ Սյունիքի խփեն։ Ռեակտիվ միսեմը զապվակներ ցեզո 958 սմերջ։ Երեք տիպի ռեակտիվ արկերով 70, 90 եւ 120 կմ հեռավորության, որի խոցման մակերեսը 672 կվադրատնախ մետր, 675,000 քառակուսի մետր, չափը պատկերացրեք արժ։ Տեղակայրեն թուրքական Տետրիստը Քասիրգա, ռեակտիվ սադի մետր Տետրիստը 105 կմ հեռավորության, Տերգե Տրիստը Կապլան, որը ունի արդեն 120 կմ հեռացում, բայց Տերգե Տրիստը Կապլանը թուրքական արտադրությանը, բայց արդեն գետ ճշգրիտ է, Տերգե Քոշոթուրքի ժոկետ գուադի, Տերգե Տրիստը Կապլան, որը ունի 120 կմ հեռացում, բայց 50 մետր ճշգրտություն, սա Կարբանյակով կառավարող ռեակտիվ քրակի համազգային կանգնեց, այսինքն հրթիռ են Արբանյակային կառավարող համակարգ ունեցող թուրքական արտադրության։ Տեստո 22 Սակարիա, թուրքական արտադրության ռեակտիվ քրակի համազգային կայանքն է 40 կմ հեռահարության, որը համար նաև գերճշգրիտ ռեակտիվ արկերել են ձեռքել, Տերգե 122։ Հիմա այս էլ բանը, իսրայելական արտադրության Links ռեակտիվ քրակի համազգային կայանքներն են կուտակել սահմանին, որը օգտագործում է ամենատապեր տիպի ռեակտիվ արկերի հրթիռները, սկսած 122 մմ-անոց գրադից վերջացրած են, չգիտեմ, Տեստո 122 Սակարիա ռեակտիվ քրակի համազգային համակարգի համար նախատեսած թուրքական ռեակտիվ արկերը, սովետական Զիպսկապսատացին BM-20-ին ռազին 218 գրադի ռեակտիվ արկերն է կիրառում, կարաշաթանգից դրան կիրառել, ռուսական դրա համար նախատեսած ռուսական ժամանակակից Զիպսկապսատացին Տորնադո գետիպի ռեակտիվ քրակի համազգային համակարգերի համար նախատեսված 40 կմ հեռավորության ռեակտիվ արկերը կիրառի։ Բացի դրանից էլ Լինքսի համար բերել են նաև Լեռնային Ղարաբաղում Larstorsat MK4, իսրայելական Larstorsat MK4, Larkosh Light Artillery Rocket, Larstorsat MK4, Larstorsat MK4, 160 մմ-ով ռեակտիվ արկեր 45 կմ հեռացած, որը կունենա թե բեկորաֆուգասային մարտակղղիկ, թե սարսափելի կասետային մարտակղղիկ, որը մի քանի ֆուտբոլային դաշտ է ծածկում։ Նույն Լինքսի համար բերել են էքստրա տիպի գերճշգրիտ հեռահար հրթիռները, էքստրա կոչվում է Extended Range Artillery, Tactical Range Artillery, միսո կամ Extended Range Artillery 306 մմ տրամաչափով, որը ունի 150 կմ հեռահարություն, ճշգրտությունը 10 մետր, այսինքն էքստրա խփումը 150 կմ-ի վրա 10 մետր ճշգրտությամբ։ Մարտակղիկը 120 կմ, 120 կիլոգրամանոց հագեր 1000 մարտակղիկի համար, Լինքսը կարող է 8 հատ էքստրա հրթիռ արձակի միաժամանակ։ Գիշերը տեսեք, խփում էքստրայի համար բերել են նաև Predator Hawk օպերատիվ մարտավարական բալիստիկ հրթիռներ, որոնք Իսկանդերը իսրայելական հակակշիռն է։ Predator Hawk-ը, որը կարա 4 հրթիռ կրել Լինքսը, եւ Predator Hawk-ի հեռավորությունը 300 կմ է, ճշգրտություն 10 մետր։ Բացի դրանից բերել են օպերատիվ մարտավարական հրթիռային համալիրներ, ինչը ադրբեջանցի զինվաճույքի ամենահեռահար եւ հզոր զինատեսակն է ցամաքային, որը կոչվում է Լորա։ Լորա կոչվում է Long Range Artillery կամ Long Range Artillery Missile կամ Long Range Attack կամ Long Range Attack Missile կամ ավելի ճիշտ ասել Long Range Artillery Լորա, որի 4 հատ հրթիռը մի մարտական մեքենա պարունակում, բայց ունի 430 կմ, 430 կմ հեռահարություն, ճշգրտությունը 10 մետր։ Էդ էլ ես խոսում եմ Լեռնային Ղարաբաղում ինչերին կուտակել։
պատկերացրել է։ Շարունակենք, չեխական արտադրության բերել են RMSM-ից դրուբոյսմ ստացեմ վամպիր ռեակտիվ կրակի համազարգային համակարգերը, չեխական արտադրության բերել են դանա իմաձին չեզետ կամ դանա իմաձին եմ, կամ դանա իմաձին չեզետ ինքնաշարժ հետանակայակրի, թվային կրակի կառավարման համակարգում 102 մմ-ով չեխական արտադրության ինքնալիցքավորվող ստաց։ Ու բերել եմ ռուսական արտադրության 219 իմաձին մստահես, ապեկտրիստը 16 փոկացկատո եմ զիտաց ինոսոպարմ 162 մմ-ով, որի հեռահարությունը 28 կմ 500 մ-ը։ Ես նմենա Ղարաբաղի մասն եմ խոսում։ Բերել են սովետական արտադրության դվայսազին գվազդիկա ինքնաշարժ հրետանային կայանքները 122 մմ-անոց, բերել են դվայս 3M ազին ակաց, Cybertruck 3 152 մմ-անոց, 152 մմ-անոց ինքնաշարժ հրետանային կայանքներն են բերել սովետական արտադրության։ Խորվատական ռակը դվինացեց ռեակտիվ ռակի համազարգային համակարգերն են բերել 128 մմ-անոց, այդ թուրքական տեզ 107 ռեակտիվ կրակի համազարգային համակարգերն են բերել, տեզ 107 ռեակտիվ արկերով 10 կմ հեռավորության, դրա բորան, դրա ադրբեջանական տարբերակն են բերել կուտակել սահմանին, մոտիկացրել են V-200 պոլոնեզ ռեակտիվ կրակի համազարգային համակարգերը, բազմաֆունկցիոնալ V-200 պոլոնեզը, որը օգտագործում է չինական ADVS-ի կառավարող հրթիռներ անջատվող մարտագաղիկով, որոնք հակարդյունաբար պաշտպանության չեն որսվում։ Պոլոնեզը 200 կմ-ի վրա խփում է 35-ից 50 մետր ճշգրտությամբ, 200 կմ-ի վրա։ Միաժամանակ 8-ը թիրա խախտում պոլոնեզը։ Դա էլ ոնց հասկանում ենք, վերջը չի։ Բերել են Stotam Cardom Իսրայելական գերջ ժամանակակից թվային կառավարման համակարգ, թվային կրակի կառավարման համակարգով համալրված գերջ ժամանակակից Stotam Cardom computerized autonomous resort rapid deployed outrange mortar 120 մետրանոց ականանետերը, իսրայելական բերել են իսրայելական գերջ ժամանակակից Spear MK2 120 մմ-անոց գերջ ժամանակակից թվային կրակի կառավարման համակարգ ունեցող ականանետեր 120 մմ-անոց։ Բերել են, ասենք զրացեղին, ես ամեն ինչ եմ թվարկել, բայց եթերաժամը չի երիկելու։ Բերել են Տ-72 Ասլան, ժամանակա մոդերնիզացված իսրայելական հրթիռանության հիմնական մարտական տանկերը, մոտեցրել են Տ-90S, ABEX-188S, Վլադիմիր 1T-90S-ka, ABEX-188S-ka, Վլադիմիր Կավանդիրսկա վերսիա, հրթիռանության հիմնական մարտական տանկերը, BMP-3, վայամաշնային պիխոտի 3, BMP-3, հետևակի մարտական մեքենաները, որոնք երևի աշխարհ ավանազոր ռուսական արտադրության, որոնք աշխարհ ավանազոր քրական հզորությունն են։ BMP-3-ն են բերել, BMP-2, վայամաշնային պիխոտի 2, BMP-2, ABEX-188S հետևակի մարտական մեքենաներն են բերել։ Ну, BTR-82A շատ ժամանակակից BTR բրույն տրանսպորտյորը, զրապատը փոխադիչները մեծ քանակությամբ էլ բերել, նաև ընդեղ են տեղակայել միաց արսապելի զենք, որը կոչվում է TOS-11 Սոնցիպյոկ, TOS կոչվում է Տիժուլ ագնիմյոտնայ սիստիմա, TOS-11 Սոնցիպյոկ, նրա մի կրակից հետո 6 կիլոմետրի վրա 40,000 քառակուսի մետր, 40 հեկտար ջնջվում է ամեն ինչ։ Ամեն ինչ 40 հեկտարի վրա ջնջվում է ամեն ինչ։ Ամեն ինչ։ Ոչ մի բան չի, նույնիսկ միջատները գետի մեջ չեն, նրա կրակից հետո ոչ մի բան չի, նա գետնակ միջատներն էլ չեն բացում նրանից։ Երկու տիպի մարտագողիկներով ծերմաբարի չի, որ սարսափելի զորությանը մեկ է բերել զրժգատիլը բայց ոչ այս, որը հրկի զում է մի ամբողջ գյուղ կարա մի համազարգ, դրա ներային Ղարաբաղում դրանք են կուտակել։ Ինչ ասեմ, ну իսկ բերել են 9K123-1 Խրիզանտեմայս, փոկացկատո տիպիկնացի սպրինգը։ Այսինքն ամեն պահի սպասենք ճշնամու հարվածին։ Տեսեք, այդ ուժերը կուտակել են երկու բանի համար։ Առաջին, Հայաստանը ռազմական ղեկավարության մեկ էլ բնակչության վրա ճշում գործադրին հոգեբանական, որպեսզի ստիպեն հայկական կողմին անել ինչ որ իրանք ուզում են, որտեվ այդ որ ասեմ պայմանագիր այն ինչ որ դեմ են տալի հայկական կողմին, դա մեղմ ասած հակասում է հայկական շահերին, Հայաստանի հարավից պետական շահերին մեղմ ասած հակասում է, ինչ որ իրանք են ուզում փոքին հայկական կողմից, որպեսի մաքսիմալ ճշում գործադրին հայկական կողմի վրա, այս զորքերը կուտակել են, ընդ որում այս ինչ թվարկեց, ես ավիացիայի մասին չեմ խոսած, մնացածը ես չեմ հասել խոսամ, միտերաժամ չի երիկում, բայց Նախիջևանի Քրեմլի հարաբերությամբ, Լեռնային Ղարաբաղի ուղությամբ Զանգելան Կուբատի Կելբաջար, այդտեղ ասում են, որ հասկանաք, որ Սյունիքից միջև ջերմ ստեղծված է, Տավուշի մարզում են կուտակել մանատիպ ուժեր, այնտեղ բացի եթե առաջ պետական համարապատ ծառայություն, հիմա զորք զինված ուժեր են մոտիկացրել սահմանին, Տավուշի մարզի ծառայությանը։
Ես ամեն ինչ տարվում է նրա համար, որ հայկական կողմի վրա ճշում գործադրեն, թե Հայաստանի բնակչության վրա, թե իշխանության վրա, որպեսզի փոկենեն, ինչ որ իրանք ուզում են փոկեն, որտեղ ինչ ուզում են փոկեն, դա սարսափելի է լինելու, միջանցքից սկսած անկլավներով վերջացած, ձեր մոտ էլեմ, չի ասել այդ անկլավների թե անգամ վերցին, ինչ սարսափելի բան է, այս պատմությունը բաժանվելու է միջև այդ անկլավների տալուց հետո։ Եվ եթե կուտակած էս ամբողջ էս ուժը իրանց չազդեց հայկական կողմի վրա, տեսան չի ստացվում, սկսելու են էսկալացիա։ Սկզբից սկսելու են կրակել, խոշոր տրավմաչափի զինատեսակներից հրաձգային, միջին տրավմաչափի հրաձգային զինատեսակների չեղավ, անցնելու են ականանետերի, անցնելու են թեթև ռեակտիվ կրակի համազարգային համակարգերի, ինչպես միշտ են անում թուրքական արտադրության հետ, չեղավ, անցնելու են ապրիլյան քարորիա լրջագույն, ինչ ասեմ, սամանան էսկալացիա, չէ կարելի ասել, թե պատերազմի ապրիլյան քարորիայի մասշտաբի կամ սեպտեմբերյան երրորդիայի մասշտաբի, դա էլ չեղավ, այդինքն ասենք 44-ը պատերազմի լայնամասշտաբի առանձնապես ասել, դա էլ չստացան, այդ ամեն ինչը կուտակերեն, որպեսի փոքին հայկական կողմից ինչ որ պիտի փոքեն, բայց սա կարևոր մի բան, հայկական կողմը այսքան խեղճ չէր լինի, եթե 20 թվից հետո սկսեր զինվել, սկսեր զինվել, հայկական կողմը բացաթողել է երկու տարին, երկու պատերազմից հետո երկու տարի ուներ, ես չեմ խափի ասեմ երկու տարում հայկական կողմ կարող ենք ազի վեր 30 տարվա կուտակած այդ բերել միատելատորան աշխումից ավելի ուժ եղանել, չէ, բայց 30 տարվա մեջ, բանը երկու տարվա մեջ, երկու տարում հայկական կողմը կարող որթեգրել հետևյալ ռազմավարությունը, այնքան ուժ ձեռք բերել, որպեսզի հայկական կողմին հեշտ չաղթեն, որ եթե քեզնից հեշտ են պոկում, անընդհատ գալու են պոկել, սա իրականությունը, բայց եթե քեզ հաշտը հաղթերը դժվար է լինում, թանկին են դրա համար վճարում, էլ են քեզ հաղթում, բայց թանկին են վճարում, քո վրա հարձակվելուց առաջ քո հակառակորդը մտածում ան թե չէ, դու չես արել երկու տարի հետ, դրա համար էլ սովորել են հեշտ փոկել, դրա համար էլ ախորժակները բացվել են, տան են այնպես բաներ են առաջ քաշում, հայկան կողմի առաջ դնում, որ ապշում ես երբեք սկի բանակցային դաշտում բանում չի եղել, այսպես ախորժակ երբեք չեն ունեցել, բայց հիմա այնպես բաներ են բանակցային սեղանի դնում, որ մենք էս պիտի վերցենք, էս բաներն ենք ուզում, խեն ուզում, որովհետև ունեն հիմք, ապորը, դա զինված ուժերն է, որոնք անընդհատ զինել են, հագեցրել են, համալրել են, ֆինանսավորել են, պատրաստել են, անթիվան համար զորավարություն են անցկացրել, զորքը պատրաստել են, լավագույնի հրահանգիչներն աշխարհի ամեն տարբեր ծերեցի ստրուկտուրներին բերել են, ռազմական խորհրդականներին պատրաստել են, նաև դրա համար այսօր ունեն այդ, դու երկու տարի չես արել դա, դու երկուսրել ես երկու տարի, դրա համար էլ այն որ ասում ես ժողովի ու չի լիքով բայու, ով որ պատրիազին պատրաստում է, այն հաղթում է։ Շնորհակալություն, Վան, շնորհակալություն, որ չմաշացիք զրույցի մեր առաջ